Սիրելի հետևորդ, աշակերտը հարգված էր, բայց հիշում ենք սովետական միություն էր։ Այն ժամանակ մենք իրավունք չունեինք ապրիլի 24-ին գնալ եղեռնի կոտորածի սոհերի հիշատակը հարգելու։ Եվ մենք դասարանով շատ դասարանցիներ դպրոցում փախնում էին, իսկ մենք որոշում էինք ինչի փախնենք, կարելի է ընդհանրապես չգնալ, որ հետո չմտածենք ինչպես փախնենք։ Դպրոցը հիմիկվա ներկայիս առագաստ սրճարան, հա, բար սրճարանի մոտ էր, կինոնայրի կողքը, եւ մենք հավաքվում էինք երիտասարդականի այգում Ավետիք Իսահակյանի արձանի մոտ, որը դպրոցից ոչ շատ հեռու էր, ոչ էլ շատ մոտիկ էր, եւ գնում էինք, փախնում էինք, բոլորը այդ ժամանակ այդպես էին անում, հարգանքի տուրք մատուցելու մեր եղեռնի զոհերին։